նոր Նիկոլ Փաշինյանի գիրքն էի կարդում, կուզեմ մի հատ միասին մի քանի տող կարդանք ու հասկանանք вообще էս ինչ մտքեր է, էլի, ես ոնց հասկանում եմ, Թազա սերնդի Կամասուտրայի գիրքն է։ Հեսա մի քանի բան իրար հետ կարդանք։ Եկեք էս բաժակով էլ խմենք բոլոր բոզերի կենացը։ Արդեն սկիզբը ասում է ինչի մասին է խոսքը։ Այո, չէի՞ք հաճի արդյոք մինետ անել։ Ինչ մինետի մասին է խոսքը։ Ու նշեմ, որ այս գրքում չկա գրքի վրա նշված որևէ 18+, այսինքն հասանելի է 0-ից բարձր բոլորին։ Անցնենք առաջ։ Պուպուլիկով տիկինը։ Այս մտքի սատարողներին է հիմնականում հարցս ուղղված, էլի, ձեր համար նորմալ է, որ այս միտքը կարա ձեր, այս գիրքը կարա ձեր երեխեն կարդա ու բարձրաձայն ձեր հետ կարդա այս գիրքը։ Ձեր վերաբերմունքը այդ ընթացքում ինձ շատ հետաքրքիր է։ Անցնենք առաջ։ Մոտեցա, ուղղակի հիանալի էր։ Նրա մարմնի ուրվագծերը զգլխիչ էին ու կատարյալ, հետույքը կլորիկ ու գրգռիչ, ոտքերը նրբիկ, մազերը արձակ։ Երբ մոտեցա, երևաց նաև կուրծքը, կատարյալ չափերի, պտուկը ցից էր ու առազգական։ Արձանը կարծես ասում էր՝ վերցրու ինձ։ Ես էս միտքը կարդալուց առաջ սկզբից գիտեի աղջկա մասին է խոսում, բայց հետո պարզվեց արձանի մասին է։ Մի հատ էլ էր մի քիչ տարօրինակ իմ համար։ Հիմա ինձ թվում է բոլորի համար տարօրինակ է։ Վարտիքի ժլատ կտորի տակից դուրս էին պրծել մի քանի գանգուրներ, որոնք ասես հարցնում էին, կռահիր, թե ինչ կա այնտեղ։ Պաուլան ցուցադրում էր թևի տակ աճած կարճ մազերը, որ ահավոր գրգռիչ էին։ Ինձ թվում է, այս միտքը գրողը հորմոնալ խախտումներ ունեցող մարդ է, հորմոնալ խախտումներ, ուրիշ ոչ մի բան չկա ստեղ ասելու։ Ահա, ավելի հետաքրքիր բան։ Չնայած ես գժվում եմ կույս տղաների համար։ Նախ, երբ դառնում ես նրանց առաջինը, դա երաշխիք է, որ ամբողջ կյանքում քեզ չեն մոռանա, եւ հետո նրանք դողում են վախկոտ նապաստակի նման եւ որպես կանոն պրծնում առաջին իսկ ներթափանցումից։ Գրքի հեղինակը ուզում է հիշվի նման ձևերով մարդկանց մեջ, այսինքն ուրիշ տպավորիչ քայլեր չի կարող ինքը անի։ Անցնենք առաջ։ Սիրտը ուզում է, որ դաշտավայրը իրենը լինի, որ Պամիրի լեռները փշրվեն իր հայացքի ներքո։ Ուղեղն ասում է, մասի համար չի կարելի ամբողջը վտանգել եւ առնվազն պետք է հայտարարել, բարձր հայտարարել, որ այս դաշտավայրերը մեզ պետք չեն, որ պատրաստ ենք այդ հողերը վերադարձնել հանուն խաղաղության։ Թուլամորթ մարդու միտք է էս, չկռվող, չպայքարող իր ունեցածի համար, ու արդեն պարզ է դառնում դիրքորոշումը պատերազմի ու հող հանձնելու վերաբերյալ։ Էս մարդու դիրքորոշումները էս է։ Ու խնդրում եմ էս մտքի սատարողներին, իջնեն իրանց հայաթ, իրանց ընկերների տան էս գիրքը, իրանց սատարողներին, ու ասեն՝ վերցրեք, կարդացեք, տեսեք, ում ենք մենք սատարում։ Եթե այսքանից հետո սատարում եք, խնդիր չկա։